Բարի երեկո, սիրելի բարեկամներ։ Իմ անունս Մայք Սարյան է, այսօր մի քանի ամիս է ես բացակայել, այսօր ներկայ եմ։ So, կուզեի սկսել իմ շոս, առաջին անգամ լալով երեկ ամիսը վերջ եւ այսօրվա մեր հյուրն է Բարոն Հարութ Սասունյանը, շատ հայտնի, you know, մեր քաղաքին հումուտ եւ վերջերս այցելած էր Հայաստան, կուզեի այդ մասին իրեն զրուցեմ։ Բարի եկածեք Բարոն Սասունյան։ Բարեսան Բարոն Սարյան։ Ինչպես էր ձեր այցելությունը Հայաստան։ Let's get to it, ինչպես կսեն։ Այո, շատ հաջելի էր, որտեղ ես շատ գարուցած եի Հայաստանը, այդ 3 տարի չէի քացած առողջապահական հարցերով պատճառով, բայց ասի իմ 59-րդ այցելությունս էր Հայաստան, եւ ընդհանրապես տարին 2-3 անգամ գերթայի, ուրեմն 3 տարի որ։ Ուրեմն 20 տարի է գերտա սկոր։ 59-ը 3-ի փաշնենք, 20 գլա։ Այո, ուրեմն շատ գարուցած եի գուզեի, որ ամեն Հայաստանը դեսեմ մանամանաս վերջին մեյուգես տարվա փոփոխներին հետո նոր ղեկավարներուն ծանոթանալ, Հայաստանի վիճակը դեսնել, եւ որ Հայաստան գերտամ, ինչպես մեր շատերը բոլորը հավանաբար օդար երկիր այցելելու տուրիստի պես չէ, դուն երթալու պես է ավելի, so շատ հաջելի է Հայաստանը լալը, թե Լոս Անջելեսեն մեզի համար քիչ մը հերույ է, բայց անգամ որ հասնես չես ուզեր իդ կալ։ Օկե, մեյուգես տարի չի էր կացած, չէ։ Այս անգամ առաջին անգամ լալով կացիկն է, ինչ էր դարբերջում։ Դարբերջումը դեսար երկրի մեջ, ժողովրդի մեջ նախսենք։ Քաղաքականության առաջ, as a general impression։ Ուրեմն մինչև երթալս, ինչպես բոլորսալ աջախ կանտիպինք ուրիշ հայերով, որ Հայաստան կացած եկած են, խոսենք, եթե բոլորն ասեմ, որ ժողովուրդը շատ խանդավար է, հույսով են, ուրախ են, այդ էր դպավորությունը, երբ որ Հայաստան հասա, բայց անգեղ զսելու համար, քանի որ 59-րդ այցելությունս էր, ես շատ դարբերություն չտեսա անսովորես Հայաստանի, քիչ ավելի շինարարություն կա, եւ ամեն փողոցներում մեջ կան ճաշարաններ եւ հյուրանոցներ, օտելներ։ Նոր շինված վերջին ամիսներուն, ես ալ նոր հյուրանոց մեկեցա, որ 3 ամիս առաջ փածված էր հրաբարակենքով Ռամադա օտելը։ Եվ շատ մարդոց խոսեցա, ամեն տեսակի մարդոց, պաշտոնյաներեն մինչև փողոցի ժողովուրդը։ Եվ ժողովուրդը, ինչպես միշտ, հոսալ ամեն տեսակ բաներ գսեն, ճիշտ բաներ, սխալ բաներ, իրավացի բաներ, բաներ, որ բայց general impression-ը ինչ էր ժողովրդին։ Ուրախ են, որ փոփոխություն եղավ կառավարության։ Այո, այսինքն մեծ մասը ուրախ են, որ այդ փոփոխությունը եղավ, որովհետև 30 տարի է խեղճ ժողովուրդը չաչարվել գոր այդ նախին ղեկավարներու դակ, որոնց հոգու չեր ժողովուրդը։ Հիմա ժողովուրդը ինքը որ ասեղափոխություն առավ Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ, վերջապես շունչ մնացեցին եւ սկսան հույսով ապրելու։ Հույսը շատ կարևոր բան է ամեն մարդու համար, որովհետև կգտնաս ամեն տեսակ դժվարության մեջ լալ, բայց եթե հույս ունենաս, որ բանը պետք է փոխվի եւ պետք է լավնա, կգտնաս դոգալա դժվարություններուն, բայց եթե հույս չունես, որ պետք է լավնա, այդ ամեն մեկ օրը ծժողի պես է, չես կնար թիմանալ։ Սա հիմա ժողովուրդը վիճակը շատ չէ փոխված ժողովրդին թեև։ Նույնն է։ Նույնն է։ Ռևոլյուցիան առաջ, ռևոլյուցիան վերջ, հապոց։ Շատ քիչ բաներ որոշ ուսիշներուն, որոշ մարդոց ամսականները քիչ մավելցան, բայց ժողովրդի մեծամասնությունը դակավին նույն վիճակի մեջ են, բայց այդ հույսը գա, որ պիտի լավնան։ Կարևոր է, միակ կարևոր բանը հիմա այն է, որ ժողովուրդը համբերություն ունենա, որ մինչև որ այդ փոփոխները լինան, ասենք մեյուգես տարի եղավ, բավական ժամանակ է անշուշտ, որ ժողովուրդը բանը սկար, որ փոխված է, բայց դակավին սպասողական վիճակի մեջ են։ Ինչ է սպասած, ասենք Նիկոլ Փաշինյանը ինչ կգնա անել, օրինակ կոնկրետ ստեպներ ինչ կգնաներ ժողովրդին բարելի վիճակը լավ լալու։ Մեր ժողովուրդը կսպասե, որ ինչպես որ ամեն ժողովուրդ, ամեն գրամ է մարդուն հավելում գար օվերնայթ, չէ։ Չէ, պետության կորձը չէ այդ որ հավելում դա, դա որոշ մարդոց, բայց պետությունը պետք է ստեղծեր պայմանները, որ ժողովուրդը կարողանա աշխատել եւ իր ճակտի կրտինքով իր ապրուստը հոգալ։ Այդ է ժողովրդին սպասածը, որ կորձը լա եւ աշխատին եւ իրենց ընտանիքին բանջարներով կան։ Այդ է որ անկորզություն կա։ Բայց կորզերը պետությունը մի չի ստեղծի։ Private company-ները մի դիշինեն, չէ՞։ Այսինքն մարդիկ մի դիքան խանութ բանան, բիզնես բանան, investment-ն են, որ մարդիկն ալ աշխատին։
այդ վիճակը պետք է լա որ ունեն հոն է Հայաստան այսօր չէ հոն չէ դեր դակավին ակեն աշխատանք պետք է որովհետև աշխատանք պետությունը չպետք է ստեղծի բայց աշխատանքի պայմանները պետք է ստեղծի պետք է արդարությունը լա պետք է որ մարդիկ հարկեն օրենքը իրար ու չխափեն չգոպտեն եւ որ մեګه մենք սկսի կորզի գտնա որ կորզը պիտի հաջողի առաջ պիտի երթա առանց որ մարդիկ իրեն խանգարեն իր կորզը եւ որ սպիրքեն մարդիկ պիտի քանը եւ ներդրում պիտի դնեն գտնա որ այս ներդրում ռաստրամը ապահով է չպիտի կորսվի չպիտի խափվի օրենքը բերություն իր գրնակ պիտի գնա ուրեմն ժողովուրդը դակավին կսպասեք որ փամը փոխվի որ իրեն կրնան կորս գտնել եւ կորս գտնելը այսինքն արդարություն պետք է լա որ աշխատանքի դեղը լա եւ արդարությունը պետք է ծախեն այո ասոնք թյուրին փաներ չեն եւ որ նույնի մասին խոսենք հաջող կմտածենք որ եւ հազար անգամ լսած եմ որ վարչապետն արդ այս ժողովրդին կքաչալեր է որ նոր կորզեր փանան նոր կորզադեղեր փանան բայց բիզնես անել ամեն մարդու կորզը չէ ամեն մարդ չի գնար բիզնես բանալ շուշ գնան բիզնես բանալ բայց կծախողեն այդ բիզնեսը ովևէ գարանտի չկա որ պիտի հաջողի այդ բիզնեսը շուշ ամեն մարդ չէ որ բիզնեսմեն է ցիրկը ունի որ բիզնեսը բանա եւ հաջողցնի այդ բիզնեսը բիզնեսը խանութը գնա սփանալ բայց հետո այդ ինչ աբրանք պիտի արդատրես կամ ծախես Արնող պետք է ադաբրանքին, ապրանքին քիները պետք է ճիշտ որոշվի, advertising-ը ադաբրանքին ճիշտ լա, շուգաները գտնես, եւ մրցակցություն պետք է լա ուրիշ նույն ապրանքի ծախողներու հետ, որ որոշ քինով մծախե։ Ասենք ամենը բաները որ ամեն մարդը կորչի չէ բիզնեսներ եւ եւ որ սպիրկը պետք է կա ինվեստնե, նույն խնդրը հոնալ գա։ Ամենը սպիրկը այ բիզնեսմեն չէ, գան մարդիկ որ ուսուցիչ են, կամ որ դարեց են, հա, թոշակի ելած են, չեն գրնալու, կամ որ երասարտ են, շատեր գումար ունին բիզնես անելու, իրենք եթե ամերիկան թեև ամերիկան անուն ելած է որպես հարուս երկիր, բայց շատ մահայր կա որ հազիվ գրնան որ իրենց ապրուստը հոգալ, որ մնաց որ երթան Հայաստան հոն դուն կնեն կամ խանութ բանան եւ այլն։ Ուրեմն, ասին ես քերեցիկ քաղաքներ ունենալը լապան է իրականացնելը դա դեր հա իրականացնելը նորմալ դժվարություններ կան որ պետք է նաև նկատի ունենանք այդ դժվարությունները սո մեգես տարի չերկացած երբ որ սկսար քալել քաղաքի մեջ Երևանի մեջ տարբեր շրջաններ ինչ երկու դպավորչունը որոշ փոփոխություններ դեսար երկրի մեջ ինչպես ասի բաժ ժողովրդին այդ խոսեցար ինչեր ձեր գարձիկ այդ մասին Ուրեմն ասեմ որ միշտ էլ այս անգամ առանցի առաջալ Երևանի փողոցները քալել իրապես բացարիք հաջող է որովհետև հոն եթե որ քալես կդեսնես ժողովուրդը անցյալ երկար դարիներու ժողովրդի թեմքը շատ խոժոր էր դխուր դրդում դխուր ուսպես քալային ոե մեգը ոչ կժպտար ոչ բարև գսերտի մասինին հիմա դարբեր է կդեսնես ժողովուրդը Մանավան քրեսաս ահակին այս ամառ ահակին տուրիստներ գային աշխարհի 4 կողմ են հայեր այցելած էին հայեր եւ ահակին օդարներ դեսա ահակին ռուսեր ահակին գերմանացիներ եւ դեսա անշուշտ միշվորգուբադայի հաջելի է գրենդեր են ահակին հայեր որ գրենդերը չենք դեսներ բայց Երևանը Երևան դեսներ իրար ու գրեսնենք ուրեմն շատ հաջելի բան է եւ ինչպես ասի միակ փոփոխությունը որ դեսա այդ նոր շինարարություններն են թե հյուրանոցները եւ թե այդ ռեստորանները ամեն անգյուն ռեստորաններ գա եւ ամենա լեցուն են հաճախորդներով այսինքն տուրիստ կա որտեւ շատ այո ահագին տուրիստ կա ինտեգրացիները չեն տարավես տուրիստներն են այո տուրիստ են որտեւ քինը ավելի բարձր է իրենց ամսականին նույնիսկ հրաբարագին կով բավական լավ ռեստորան մգար երբ որ դուրս գելեի դեսա որ 4 հատ օդար այսպես գեցած են թուրին արշավ քիչը ասեմ գերեստին տշկո ուրեմն ելա մոդեցա իրենց ասի ոե փամգա որ գրնամ օգնել ասին որ հա եկած են այս ռեստորանը ճաշելու լավ ռեստորան է բայց ասին որ դեղ չի գա դեղ օ ադեր հարցը հա դեղ չի գա ուրեմն ինչ պիտենք չենք դրասը գեցած ենք անոթի փամոգ զենք ուդել հարցուցի որտեղ են գսին բրազիլեն են բրազիլացի են հայ չեն օ բրազիլացի բրազիլացի անդրեն օֆիսացիա դեռ ունեն
Եվ ինչպես որ միշտ որ ես վարժված եմ, ամեն ինչին խառնվելու վարժված եմ, մարդամատի որ Հայաստանի երտամ, ետ ներս մտա, ուրեմն մետրը դիի նսի, որ հյուրեր գան, Բրազիլեն, Բրազիլեն եկած են, մարդիկը մեղք է շատ կուզեն, որ հոս ճաշ ու դել լսած են, ասիմ, որ դեղ չի գա թշպախտապար, ասիմ, որ մենք նոր հիմա սեղանը ծկեցինք ելանք, ատ սեղանը դվեք, մեր սեղանը դվեք, ասիմ, սեղանը արդեն կրավված է, կիչ մը բնտեցի, ասիմ, որ լավ թողկան, և այդ բրազիլցիները շատ ուրախ շնորհակալություն հայտեցին, արդեն ժամանակ է, որ խոսինք պարոն Փաշինյանի և այդ դարբեր հարցերու մասին։ Սիրելի պարագաներ, գաշտատերմը բիդարենք և բիդի վերատանանք մեր հայտակրին։ Սիրեր պայգամներ, այսօրվա մեր հյուրն է բարոն Հարութ Սասունյան։ Հարութ, երբ որ Հայաստանկացի իր անշուշտ ամեն անգամ երթալու կաղկական անցերու հետ կանտիպիս, նահակային հետ, վարճաբեդին հետ, նախարարներու հետ, այս երթալու նույն ընդարապես ծանուր չեի որոշ պացարություններով, ուրեմն ես ատեղ հասա սեպտեմբերի սկիզբ գիրագի քիշեր և ուրախ եմ, որ հասնելես քիչ մի ետքը, ինձի լուր եկա, որ որտև լուր գրգած է, որ պիտիքամ ուզեմ վարշավետետ հանտիպիլ, ուրեմն ես անշուշտ անցյալ են 30 տարի է վարժ եմ այդ հանդիպումներուն, բայց վարշապետին երբեք չէի հանդիպած, առաջին անգամն է, որ գա հանդիպիմ, բայց պարեպախտապար օգտակար էր, որ վարշապետը սավ ձանոտ եմ ձեզի, ձեր կրությունները, ոտ Սանոս էր նաև լինզի բարոն Քրքորյանի համար հրազած աշխատանքներս լինզի ձրակիրները և նաև այդ հումանիտար օգնություն, որ Հայաստան կգրկենք 30 տարի է, այս տարի 30-որ տարին է, դարետարսն է, որեմն վարշապետը ձանոտ էր ինձի, հերու են հերու այսպես, և շատ հաջելի, ես վարշապետին կտա շատ ազնիվ, քաղաքավար, բարձ մարդմը, որ դիմաց նստած, այսպես ես հետուն կխոսինք, այդպես խոսեցանք, ոյև է ասանք իկնահավանը լալ, որ ես վարշապետ եմ, մեծ մարդ եմ, այդպես հովեր չի գար, շատ բարձ, բարձ բարդում ես նսավ խոսեցավ, և մենք շատ անգեղծ խոսեցանք իրարու հետ մեկ ժամ, որ շնորհակալ եմ, որ այդքան ժամանակ կտա վարշապետը։ Ինչ հարցերու մասին խոսեցանք, դիտելներ երթալու չէ, բայց ին ջենրալ, ինչ էր տապիկները։ Հա, որդև ընդհանրապես լավ չէ, որ ներքին խոսակցիոն ունամ, հետո ել եմ աշխարին դարածեմ խոսակցիոնը, բայց պարեպատավար այս անգամին շատ լուրջ, վտանքավոր, կաղնի պաներում ասին չխոսեցանք, ընտանուր պաներում ասին խոսեցանք, ավելի է իրոր զանոտանալու արիտ էր, առաջին հանդիպումն էր, ավանապար, եվ որ շարնագեմ իմա Հայաստան երթալ, գրնանք շատ ավելի խորը նութերով սպաղվել, վերջին 30 տարիներուն միշտ վարժ եմ, որ փորձեմ օգնել Հայաստանի ղեկավարության խորհուրդ տալ, ինչ-որ նկատեմ, իրենց փոխանցեմ և այլն։ Ուրեմն խոսեցանք այս փոփոխություններու մասին, շատ ես ալ ուրախ եմ, որ փոփոխությունը եղավ, մանավանդ որ փոփոխությունը, որ սկսավ որպես մերժիր Սերժին, բայց կանի, որ Սերժի ինգը չեր ուզեր դուն երթալ, ուզեր վարշապետը լալ եմ մնալ բաշտունի վրա, դասը դարի նահանկան ձարայել է ետքը, այդիվ ինչ-որ շատ սխալ, մեծ սխալ կայլ էր իր գողմ է,
բայց իր սխալ քայլին պատճառով ոչ միայն ինքը իր պաշտոնը գործընծուց, այլ նաև ամբողջ իր գուսակցությունը, ազգային ժողովի մեծամասնությունը, որ իրենք էին ամբողջ թուրսեգան, նույնիսկ մեկ հոգի չմնաց ոն, և գուսակցությունը իր գշիրը, իր աստեղությունը գործընծուց Հայաստանի վրա, Արցախի վրա, այսին ցեվում նա լավ եղավ, որ ինքը այդ սխալ քայլը արավ, այդ որուն որպես հետևանք ամբողջ մաքրվեցան այդ հին իշխանությունները, ռեժիմը, և նոր մաքուր մարդիկ եկան, միակ հարցը, որ միշտ խոսենք այս մասին բոլորսալ, որ մեծ փորձարություն չունին երկիր ղեկավարելու, նոր են, բայց առնվազն մաքուր են, կորապշն չկա, և գեղզավորներ չեն, գործեն իրենց լավակույնը անել, Արամ Փաշինյանը ինքը գործե շատ ազնի մաքուր ցևով օգտագարել հայրենիքին, ամեն ինչ զոհել հայրենիքի սիրուն, ուրեմն խոսանք այդ մասին, խոսանք փոփոխության մասին, որ շատ տրագան է, նաև խոսեցանք, որտեվ 30 տարի է, որ Հայաստան Արցախ ֆոնդի անունով ես մեծ քանակությամբ թեղորայք ուղարկեմ Հայաստան, վերջերս էլ բավական հպարտ եմ, որ գրցանք Հայաստան ուղարկել շատ թանգարժեք թեղորայք, Hepatitis C համար թեղորակ, որ շատ սուղ թեղ են, Hepatitis C-ն հիմա քյուր է գա, թեղ է գա հիմա, շատ սուղ է, 100,000 դոլար է, այո, դոսի, ուրեմն մեզի հետ կործակցող ամերիկյան ընկերություն մգա, այդ ընկերության փոխնակը Հայաստան քնած, և մենք ունկնեցինք իրեն, որ Հայաստան այցել է, դեսնե հիվանդանոցները ինչ պետք ունին, և որ վերաթարցավ սա, որ շատ-շատ պետք է Hepatitis C թեղի, և ես պիտի փորձեմ սա, այդ թեղը ծրի ստանալ, ինչ-որ դժվար բան է, որ շատ սուղ տեղ է, սուղ տեղերը դժվար է ծրի ստանալը, բայց ասենք այո փորձե, նայենք ինչ կլա արդյունքը, ամիս մի հետ իմել մղրեց փոխնակը, ասելով, որ կդա թեղը ծրի, մենք այլ սկիզբը մինչև վերջը չգարտացած շատ խանդավար չէինք, որտև 30 տարի է մենք ծրի տեղ ուղարկենք, տեղ կդա, ամեն շաբաթ մենք տեղ կգտնենք, Հայաստան կգրգենք, ուրեմն այդպես կարծեցինք, բայց եթե որ վերջին դողին հասա, ուղղակի ապշելուցից հրաշ բան էր, իր կդած տեղին արժեքը 59 միլիոն դոլար է, և մեր 30 տարվա մեջ երբ եք 59 միլիոն դոլարի մեկ օգտություն, և նույնիսկ ուղարգերու տրամնալ իրենք տվին, որտեղ վերջին շրջանին նաև մեր տրամը վերջեցավ, ինչպես գիտես, և նույնիսկ ընկերության առաջարկեցինք, որ հոտվածը կրենք, թերթերում ըրգենք, շնորհակալություն հայտնենք, ընկերությունը սա, որ չէ, սա, եթե հոտված կրեք, ուրիշներ պիտի ուզեն մեզ մեջ տեղ, միակ բանը, որ կուզենք, շնորհակալության նամակը Արշավատյան նախարարությունեն, ինչ որ ուղարկեցին, քիչ մուշացումով թե, բայց ուղարկեցին, և փոխանցեցին հատիկը. Ուրեմն այս վերջին շրջանին հետևյալը բացահայտեցավ, ուրեմն դարիները ի վեր հումանիտար հանձնախումբ մգար, որ այդտեղ ամենք նախարարություններ փոխնախարարը նստած էր, և ինչ որ մեկը ապրանք կրգեր, օգնության ապրանք, այդ փոխնախարարները գնային, թե այդ ապրանքը իսկապես օգնելու համար է, ծրի բաժանելու համար է, և թուղթ մգստուակրային, որ ասիկա պետք է, որ դուրկ կամ հարկ, ամ տաքս չվճարի, տաքս չվճարի, և կաստմզը մաքսադունը առանց դուրկի ցույց տա, որ հիմա նույն հարցը գա, չէ՞, կամ պրոբլեմ չի ադիգա, ուրեմն երբ որ նոր կառավարությունը եկավ, շփախտապար այդ բոլոր հանձնաժողովը ելան դուն ղրգեցին, ուրեմն բայց մենք շարունակեինք, որ նույն չենք գիտեր, որ դուն ղրգեցին, շարունակենք, որ թեղերը ուղարկել, բայց հոն ոչ մեկը չգար, որ այդ թեղերը ստուակրեր, որ մաքսադունեն դուրս գան, ուրեմն 4 ամիս մաքսադուն գեցան, պրոբլեմ ես ունեցա, այդ թեղերը ժամկետ ունին, դեդլայն ունին, չես կնար հոն ամիսները սկել, էքսպայր գլան, և հնտանգարժեք թեղեր են, և պիտի վատնվին, մանավանդ, որ ընկերությունը, մենք պետք է ընկերության լուր դանք, որ թեղերը հասան, արդեն բաժանված են, անտան ընկերությունը գարսեն է, որ ինչ եղավ թեղերը, մանավանդ, որ ոչ միայն թեղերը նվերդվին, նաև օտանավով ղրգելն է, իրենք օտանավով, և նստավ 4 ամիս, կսեն արագ ղրգելու համար ավելի գումարալ վճարեցինք, որպես հյուն երթան նստի, կսին, որ
Հայաստանի չենք դեր չսակ մարտիկը դա ղեկավարներ են գերեւի իրենց հոգու չէ որ թեղ գուկագամ չի կար չենք դեր եթե նորեն դանք թեղ թե ջրանք ասիկան վնաս բերի դա Հայաստանին այդ վերաբերմունքը ուրեմն այդ մասին վարշավեդին խոսեցա ատկե 4 տարի 4 ամիս անցնելն է դու վարշավեդը նշանակեց փող վարշավեդ Ավինյանը Դիկրան Ավինյանը որ ինքը բարձրան դուլ այդ մաքսազերզումին Վարշավա փող վարշավա դժբախտաբար շատ զբաղված էր գժամփորտեր եւ այլն։ Նորեն ամիսներով մնաց թղերը։ Բայց Վարշավա դա որ ամեն ինչ գնենք որ արականա իսպաները փոքր արիթմ ունեցա նայ փող վարշավեդին դեսներ ու իրենալ ուշադրություն անցնեցի։ Որ մենք սպասի բաներ փոսեցանք։ Բրեյք մի դառնենք։ Բրեյք առնես վերջը կշարունակենք։ Ավելի կուզեմ քաղաքական հարցեր քիչը բանանենք զորուցենք այդ մասին։ Սիրելի պայգամներ, գաշտատարմը պիտի առնենք եւ պիտի վերադառնանք մեր հայդակրին։ Սիրելի պայգամներ, այսօրվա մեր հյուրն է Բարոն Հարութ Սասունյանը, որ վերջերս Հայաստան այցելեց եւ իր դպավորությունները, այսպես ասենք, նոր Հայաստանի մասին։ Քաղաքական հարցերի մասին ասենք։ Այս նոր գարավարչությունը տարբեր թեմա ունի, հատկապես մեկ-մեկ առնենք հարցեր՝ Թուրքիա։ Հիմա Թուրքիան Սերգորը դեպի Սուրիա գմտնեգոր եւ քյուրդերուն գարցակը, որտեղ պրիմաչ ամերիկան Թրամփը ասենք, ամերիկան չէ։ Trump-ը green light-ը վերջի որ ամերիկան զինվորներ քաշեց։ Ատմեկ։ Եվ Թուրքերը Էրդոգանը հատկապես շատ ճարբիկ քաղաքականություն ունի, թե ռուսերուն հետ, գուզեգոր աշխատի, թե ամերիկացիներուն հետ։ Even though ռուսերեն զենքեր գառնեգոր ամերիկան կգնեղվի գոր, բայց թե ամերիկան հետն է։ Ասպերչին երբ որ քյուրդերը որ ամերիկային ճաշնագիցն էին, բարձրապես մեկ ծախեցին քյուրդերուն։ Ամերիկա մենք սլով ամերիկա ասենք։ Ատմեկ Հայաստանի ինչ է քաղաքականությունը Թուրքիա մասին։ Մեկ։ Երկրորդ ասենք Ադրբեջանի հետ հարցը մենք ունենք։ Ասնոր գարավարչությունը համացայն է որոշ խողել դալ համացայնության համար կամ խաղության համար։ Land for peace is still ma։ Which is շատ կարևոր հարց է եւ պիտի վիդանկե Ղարաբաղի ապահովությունը։ Եթե որ ովը խողեր դրվի Ղարաբաղի չորս կողմը Թուրքերը պիտի կան կամ Ազերերը պիտի կան պիտի պրիմաչ գրավեն։ Այս մեր երրորդ հարցը Իրանի հետ է։ Իրանի հետ լավ հարաբերություն ունենք հիմա եւ այդ միակ ճամփան է որ մենք ունենք եւ Իրանի ղեկավարությունը հասեն ղեկավար բավական լավ հարաբերություններ ունին։ Եվ վերջին հարցը անշուշտ Ռուսաստանն է։ I mean which type of relationship ունի Ռուսաստանի հետ, որտեղ at շրջանի մեջ առանց ռուսերուն ովը պամիչիլլար ինչ է ծեր կապարը գարդիկաս geopolitical տրամերտրացիներուն ճաշնագիստերուն ճշտամիներուն հետ ուրեմն բարոսխանը շատ բարձ է բարոն Փաշինյանը ինքը երբ որ իշխանության դիրացավ առաջին օրեն հայտարարեց որ ես այս հեղափոխությունը ըրի որ հայաստանի ներքին փոփոխությունները լան կորապշնը վերացնեմ ինչ կվերապերի արդակին հարաբերություններուն ես ոչ մենք փոփոխություն չդիենեմ պիտի չառնագեմ այն նույն հարաբերությունները մյուս երկրներու հետ որ նախկին ռեժիմը ուներ ուրեմն Թուրքիո հետ Բարսկաստանի Ռուսաստանի փոլորի հետ նույն գաբերը պիտի պահպանե անշու շատ մայս հարցերում մեջ արոն Փաշինյանը երբ որ ինքը օպոզիցիոն էր հագարագորդ էր անընդհատ կքննադատ էր մանավանդ ռուսական կողմը կքննադատ էր բայց բարեփախտաբար երբ որ իշխանության եկավ սա որ ոչ մենք փոփոխություն չդինեմ եւ մարդիկ մտահոգ էին մանավանդ ռուսաստանի իր հագարագությունը բայց բարեփախտաբար սա որ հիմա իշխանության վրա եմ հագարագորդ չեմ ուրեմն շատ հանգիստ Հայաստանը եւ Փաշինյանը լավ հարաբերություն ունի Ռուսաստանի հետ այո լավ հարաբերություն ունի Պուտինը անցած շաբաթ Հայաստանը կարևոր ժողով գար Ռուհանի Հայաստանի եկավ Մարսկաստանի նահանգահը ուրեմն արդենք մեկ-մեկ ինչ կարաբերի Թուրքիա
այդտեղ որ Սերժ Սարգսյանը գործեր գոր պրոտոկոլներ ստորագրել, որ սահմանը բացվի, ուրեմն Փաշինյանը անցյալ տարի հայտարարեց, որ եթե Թուրքիան վավերացնե այդ պրոտոկոլները, Հայաստանը պատրաստ է սահմանները փանալու եւ հարաբերություն մշակելու նույն պայմաններով, ինչ որ Սերժ Սարգսյանը պիտի լիներ, ինչ որ մեզ համար այդիկա լավ լուր չէ, այդիկա որտեղ մենք հանգարակ էինք այդ պրոտոկոլներուն եւ գիտենք որ Թուրքիերը երբեք սահմանը փանալու նպատակ չունին, բայց ուզեին այդ օգտագործել որպես ճնշում Հայաստանի վրա, որ զիջումն է Ադրբեջանի Արցախի հողերուն վրա։ Ինչ կվերաբերի Բարսկաստանին, Փաշինյանը Բարսկաստան այցելեց, շատ լավ այցելություն էր, շատ տրական, Ռուհանին եկավ փոխայցելությամբ, Բարսկաստանի հետ հիմա կմշակեն որ ակին ծրակներ գազ առնելու Բարսկաստանեն եւ արևդուրնելու, շատ լավ են հարաբերությունները։ Միակ մեր բոլորին վախը այն է, որ ամերիկան քանե որ ջնշում կփանացնեն, որ բաժամիջոցները կորզատրեն որ Բարսկաստանի վրա, գրնանալ որ ադիգա խանգարի Հայաստանի Բարսկաստանի հարաբերությունները, որտեղ ոյը վերգիր որ Բարսկաստանի հետ գարնչվի արևդուր գնե, այդ երկրներուննալ ամերիկան բադիժի կենթարգե որ հուսանք այդ օրը չի կար, կամ ավելի գուշանա եւ ավելի մեղմ գլա, ինչպես որ որոշ Թուրքիո բարակային որոշ փացառություններ ռազեն արդոնքներ դվազեն Թուրքիո Բարսկաստանի հետ, հուսամ նման արդոնքները նաեւ Հայաստանին գտան, հասկանալով Հայաստանի վիճակը։ Ինչ կվերաբերի Ադրբեջանին, ես ովևէ անգալություն չունեմ որ պարոն Փաշինյանը ովևէ հող դալու պատրաստ է, թեև այդպես խոսքեր գրլամ, բայց այդ ավելի հակառակորդներ որ այդպես խոսքեր գնեն, ինքը նաև վերջերս Արցախ համայնական խաղերուն եւ որ ելույթ ունեցավ հայտարարեց, սա Արցախը Հայաստան է եւ վերջ, այսինքն շատ հող դվող չէ ինքը եւ պիտի շարունակե պաշտպանել Արցախը որպես Հայաստանի մեկ մասը, որն համար փոլորսալ ուրախ են։ Որոշ գարտամ եւ գլսեմ, որոշ անհամացայնություններ կան Արցախի ղեկավարության եւ Փաշինյանի հետ։ Ինչ են այդ, ինչ է պատճառը ասպես ասած անհամացայնություններու։ Ուրեմն որոշ անհատներ կան, որ Արցախի ղեկավարությունը չէ, բայց անհատներ նախին ղեկավարներ, որոնք հիմա ղեկավար չեն, սկսան որոշ ճշգրտություն հայտնել Փաշինյանի ղեկավարության, Փաշինյանի ելույթներու մասին, եւ Փաշինյանը իր մարտիկն էլ շատ չորսեվով գործեվով պատասխանեցին այդ քննադատություններուն։ Իմ կարծիքս այն է, որ Արցախը եւ Հայաստանը պետք չէ, լավ չէ, որ իրարու հետ վեճ ունենան եւ մնամդ վեճը ունենան արար աշխարհի առաջ, որտեւ ազերիները մտի կնեն, թուրքերը մտի կնեն, չեմ ուզի իրենց քաչալարել, որ ահ, ասոն իրարու գինան, գոր արիթե մեզի որ հարսակենք։ Ինչ որ վեճեր կան, անսերնալ վեճեր եղած են, բայց պետք է քոքովին նստին, փակ տրանի եդև նստին եւ իրենց հարցերը լուծեն, որտեւ նույն ժողովուրդն ենք, նույն մեր հայրենի հողն է Արցախը, չեն կնար հագարակը լալ։ Սպյուրք, Հայաստան, Արցախ, նույն ժողովուրդն ենք, նույն շահը գետաբնտենք, ասկային շահերը, պետք է միշտ լեզու գտնանք երարու հետ, ինչ էլ հարցը լա, ինչ որ ընտանիքի մեջ մարդի եւ գին, ինչ էլ հարցերը լան, գնսին, գխոսին, գլուզեն, ամուսյան բարակային գրնան դիվորսը լալ, բայց մենք դիվորս չենք ուզեր, ժիշագարակ ուզենք, որ այդ ամուսյուն ավելի ամրապնդվի։ Ամրապնդվի, աշուշ։ Այո։ So այդե ես հագարակ եմ, որ այդ վեճերը շարունակվին։ Կարելի է թե նախկին ղեկավարություն Հայաստանին ավելի մոդեր Ղարաբաղի ղեկավարության եւ այս նորեն իրարու հետ այդ այո, այդ այդ գա մանավանդ որ նախին երկու նախագահները, թե Սերժ Սարգսյանը, թե Քոչարյանը, Ռոբերտ Քոչարյանը երկու Ղարաբաղցի էին, ուրեմն Ղարաբաղի մեջ ունին հետևորդներ, մանավանդ երբ Քոչարյանը ծերպակալվեցավ եւ հանդարգվեցավ Ղարաբաղի որոշ մասը բավական նեղացած էր այդ դեպքեն, եւ Բաքո Սահակյանը, որը Ղարաբաղի ներկային նախագահ եւ նախկին նախագահ Արկադի Ղուկասյանը երկու տան Հայաստանի ցադարանը թուղթ մտուվին, որ մենք գրնանք գարանտի դալ, որ եթե ցկեք, որ մինչև թադը սկսել է ինքը դունը ապրի, գնանք վստահեցնել, որ ինքը ոյեց եւ ով երկրին չդի փախի եւ այլն, այդալ շատ զայրացուց շատերուն Հայաստանի մեջ մնավան, անոնք որ Փաշինյանի ոմանագիցներ են,
Այո, բայց այս բաները չէ որ վերազվին աշխային թավաճանության, իրարու ճշտամության չեն կրդան, մենք այն լաքշերին չունենք, որ իրարու ճշտամը իրլանք։ Եթե ասված չնե վաղ ազերիները հարցագին Ղարաբաղի վրա, Հայաստանի կառավարությունը պատրաստ է կամ այս բոլոր հարցերու մեջ սպաղած լալով Հայաստանը ունի այդ թե ռազմական, թե զինվորական, այնո զինվորական անչես, պատրաստությունը, որ ովև ազերի հարցակումը կենա, կեցնե։ Ուրեմն թեև ես ռազմական մասնակետ չեմ, բայց այն ինչ որ գեհդեվիմ, որ ունենք բավական զորավոր փանակ, ունենք պետք եղած զենքերը, հրթիռները, Ռուսաստանեն անշուտ եկած, եւ ունենք այդ պատրաստվածությունը, որպեսզի թիմակալենք ովևէ հարցակումի, որպեսզի անանգալի չկանք։ Եվ թեև աս ներքին վեճերը բաները կան, բայց բանակը քշերցրեք սահմանի վրա, գհսկե ամեն մեկ շարժումի, ունին դրոններ, ունի որ գտրշի, գնգարեն ճշտամի շարժումները, որ անանգալ հարցակում չլինեն։ Ասված դա, որ ճիշտ են այդ բոլոր հայտարարությունները եւ մեր ժողովուրդ անգամը եւս չի դուժե։ Արուտ մերի փագենք մեր հայդակիրը, ինչ է ծեր վերջին սածկը, was the final thoughts to think. Շատ ուրախ եմ, որ Հայաստան կարողացա երթալ եւ հանդիպել, նաեւ կարեւոր մեկ հանդիպում ունեցա, որ մորսա նշելու, այդ ալ հանդիպեցա նախագահային հետ, Արմեն Սարգսյանի հետ։ Ժանշնայր իրեն առաջ։ Իրեն 30 տարի է ժանշնայի, երբ որ Հայաստան էր, հետո Թեսպան եղավ, հետո Վարշավա եղավ, մի քանի անգամ հոս եկած է, միասին եղած ենք, շատ-շատ հաջելի զրույց ունեցա, շատ խելացի կարող անձնավորություն ունե եւ շատ մեծ ծավերով գտնանք օգտակար Հայաստանի, որտեղ մեծ գաբեր ունի արդակին աշխարհի հետ, թե քաղաքական եւ թե բիզնեսի, եւ Հայաստանը պետք ունի իր այդ կոնտակտներում։ Այդ կոնտակտները պետք է որ Հայաստանը գաբուրենա Թուրքիա աշխարհի հետ, ապրանքներ ցախելու, գաբեր ասելու, բարեկամներ շահելու, եւ գնեգոր ինքը այդ աշխատանքը գնեգոր ժամփորդեգոր, եւ նաեւ գիտեմ որ շուտով նաեւ Լոս Անջելես պիտի գա, եւ արդ կա որ մեր համայնքը իրեն է Անտիբի եւ Զանոթանը։ Օկեյ, շատ շնորհակալ եմ։ Ամենասիրով, շնորհակալ եմ հրավերի համար։ Կընտրեմ, ծեր պայգամներ, ասեմ, որ գպագենք մեր հայդակիրը, բարի գիշեր։